Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը 2023-ն ամփոփում է արտերկրի հեղինակավոր համերգասրահներում իր 88 համերգով, հյուրախաղերով, աշխարհահռչակ արտիստների հետ ելույթներով, հայ կոմպոզիտորներին Հայաստանում եւ արտերկրում ձայնագրած ավելի քան 110 ստեղծագործություններով, հոբելյանական ու բարեգործական համերգ երեկոներով։ Նվագախմբի գեղարվեստական ղեկավարը հայտնեց, որ 2024-ին կարևոր հյուրախաղեր կունենան ինչպես Հայաստանում, այնպես էլ արտերկրի հեղինակավոր համերգասրահներում։ Մեր համար հնարավորություն է, որ մարդիկ լսեն հայ սիմֆոնիկ արվեստը, սիմֆոնիկ դերասունը, ունենք շատ կարևոր սոցիալական պարտավորություններ եւ նախադրություններ, որոնք որ կպատկերացնենք, որ 2024-ին կհաջողեն։ Սմբատյանի տեղեկացմամբ այս տարվա ընթացքում նախատեսում են ավելի շատ կրթական ծրագրեր իրականացնել։ Հույս ունենք, որ կկարողանանք 10A ծրագիրը տանել մարզեր, որ բոլոր մարզերում երեխաներին կարող ենք ինտեգրել դասական երեխաների աշխարհ, իմ սիմֆոնիկ ծրագիրը պետք է շարունակենք։ Անդրադառնալով հունվարի 27-ին մաեստրո Տիգրան Մանսուրյանի հոբելյանական 85-ամյակին նվիրված միջոցառմանը, Սմբատյանը հայտնեց, որ դեռ մի քանի շաբաթ առաջ արդեն համերգի տոմսերն ամբողջությամբ սպառվել էին, ինչը վկայում է, որ այսօր Հայաստանում ժամանակակից ունկնդիրը սիրում է կոմպոզիտորին։ Առաջի բաժնում կհնչեն մայստրոյի ստեղծագործությունները ալտի և ջուտակի համար, երկրորդ բաժնում կլսեն մայստրոյի ֆիլմերի երաժշտությունը։ Իմ ֆիլմերի երաժշտությունը, պատկերացրեք, ես գրել եմ 3-4 գործիքի համար, որովհետև էկրանի պահանջը դա է եղել։ Իսկ երբ դուք անում եք սիմֆոնիկ կինո երաշուն, որը պետք է վերանայել ամբողջությամբ այդ աշխատանքը երաշտական։ Տիգրան Մանսուրյանը եզակի և օրինակելի որակեց իր, Սերգեյ Սմբատյանի և սիմֆոնիկ նվագախմբի միջև համագործակցությունը և նշեց, որ վաղվա համերգը իր համար ամենապատասխանատուներից է։ Սվետլանա Ավդիշյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։